Մենք վերադարձանք բարեկամներ, ուղղակի այս պահին Արուսյակի փոխարեն կողքին Արմեն Չեբխչյանն է, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Ինչ ժամանակներ ենք ապրում Արմեն։ Մեր ես ունեմ այդ տպավորությունը, չգիտեմ քեզ թե չէ, որ մեր աչքի առաջ պատմությունը կերտվում է։ Եվ մի 100 տարի հետո մեր դպրոցականները իրենց դասագրքերում պիտի կարդան, թե ով ինչ ոնց ինչպես փրկեց կամ կործանեց Հայաստանի անկախությունը։ Միանշանակ համաձայն եմ գնահատականի հետ, այո, ծանր ժամանակներ ենք ապրում, բայց փառք Աստծո 100 տարվա առաջվա համեմատ, երբ որ օրինակ ռուսները համոզում էին, որ մենք կարսում չկռվենք, հա, որ բոլշևիկները բանը, Աթաթուրքը մեր եղբայրն է, բան սենց, գալիս է հեսա սոցիալիստական հեղափոխությունը, որը իրականում կեղծ էր, պարզը, որ ռուս-թուրքական շահերն էլ իհարկե։ Այսինքն, բնականաբար հիմա կա կարծիքների բազմազանություն, հիմա յուրաքանչյուրը իր փաստերն է ներկայացնում, հիմա ճշմարտությունը, գիտեք, այն ժողովրդավարության ուժը սրանում է, ժողովրդավարության ուժը սրանում է, շատերը ասում են, այ ժողովրդավարությունը թուլություն է, փակեք բոլոր հարթակները, այ պտի սենց եւ այլն, սա ծայրահեղ սխալ մտածելակերպ է։ Ինչու? Որովհետեւ դու չես կարող բռնությամբ մարդուն զրկել կարծիքից, դու չես կարող, օրինակ եթե մեկը կարիք ունի հիմա ենթադրենք, կամ ինքը մոլորված է, ինքը փնտրում է պատասխաններ եւ ինքը չիմանալով շատ փաստեր ու շատ հանգամանքներ սխալ տեսակետի է ենթադրենք, հա, կամ օրինակ ինչ որ մեկը համոզված է, որ Հայաստանին անկախություն պետք չէ, չէ՞, եւ երբ որ դու փակում ես այդ ամեն ինչը, ինքը շարունակում է մտածել, որ դա այդպես է, որտեղ ինքը նոր տեղեկատվություն, նոր վերլուծություն, նոր մեկնաբանություն, նոր տեսակետ չի ստանում։ Հակառակը, երբ որ բացվում է ամեն ինչ, երբ որ բոլորը ունեն խոսքի ազատություն, անգամ եթե ճշմարտությունը ներկայացնում է փոքրամասնությունը, մարդը, որը բանական է եկել, չէ՞, ինչիա Homo sapiens կոչվում մարդը, ինքը նստած լսում է, լսում է քեզ, լսում է մյուսին, լսում է երրորդին, տեսնում է ով ինչ ասել 10 տարի առաջ, ով ինչ ասել 5 տարի առաջ, ով ինչ ասում հիմա, ով ոնց է կերպարանա փոխվում, մողեսի պես, ասենք քամելոնի պես, են որ վրից կա բաները թողում, ասենք կամած կամած չի ընդհանուն, ինքն էլ ասես չեն հանում, հա, չէ՞, եւ այլն։ Ուզում ասեմ, մարդիկ այդ ամեն ինչը տեսնում են, մարդկանց պետք է հիմնավորել, եւ ամենածայրահեղ սխալն է, երբ որ ասում են փակեք, բան, եւ այլն, ոչ։ Դե բնականաբար այդ մասին անգամ փակել պետք է, երբ որ դու գիտես, որ օտար պետությունը քո երկրում, ենթադրենք, դիվերսիա է իրականացնում, փակել պետք է Սպուտնիկը, Սպուտնիկը Ռուսաստանից, այո, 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 բայց Facebook-ներ փակել, մարդը տպավորությունը մենա, որ հաջորդ քայլերը արդեն է տեղա գնալու, որ Հայաստանը սկսելու է ավելի խիստ միջոցներ ձեռնարկել։ Ես շատ հուսով եմ, այսօր շատ հետաքրքիր, ուրեմն եթե սա դաշտ չեղավ, այս դիվերսիան, այս հիբրիդային պատերազմը, որ հիմա իրականացվում է, մեր իշխանություններին դաշտ չեղավ, երեք շարունակ են էլի ասենց թավիշ խաղալ, այո, թավիշ խաղալ, ես ուղղակի չգիտեմ։ Ուրեմն ասեմ, որ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը շատ դառը պատասխան է տվել պարոն Փաշինյանի, ուրեմն անկախության հետ օրվա հետ կապված ելույթին, ուրեմն մի երկու բան օրինակ բերեմ, որ ինձ ուղղակի ցնցեց, արձագանքել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի սեպտեմբերի 24-ի անկախության ուղերձին, ասելով, որ ուղերձը Ռուսաստանի դեմ անընդունելի հարձակումներ է պարունակում, անընդունելի հարձակումներ, եւ Ռուսաստանի արտգործ նախարարությունը Հայաստանի վարչապետին մեղադրում է Ռուսաստանից շրջվելու արևմտյան նոր վեկտորի ուղղությամբ քայլերի համար։ Դե հիմա սկսեցին կարծես բացահայտ ասել, չէ՞, առաջ ասում են, դե ու՞մ էլ ուզում եք բանացեք առողջությունը, բայց հիմա ես այսպես ասեմ, Արմեն, ինչքան ես բայց վերջում ասում են կշարունակենք խոսել, ինչի՞, որտեղ տապալվում է։ Մի ժամ հետո Պեսկովը ասեց, որ այո, բայց մենք եղբայր ենք էդ իր հետ։ Այո, բայց իմ մոտ ես այսպեսի բան եմ նկատում, ինչքան իրենք ավելի վիրավորված, ավելի զայրացած են խոսում, այնքան մենք ասել ենք մեր նպատակին իշխորի մաստով։ Միանշանակ ցավեցրել ենք, դուք էստեղ շատ դիպուկ նկատեցիք, սա ընդհանուր որ ձևակերպենք, իրենց այս ամեն ինչը խոսում է իրենց ապիկարության մասին, իրենք հիմա գտնվում են միջազգային մեկուսացման, իրենք հիմա գտնվում են թուրք-ադրբեջանական, իդեպ գիտեք, չէ, արևմուտքին մեղադրում են, բայց ասում են այի որ Էրդողանն ու, չգիտեմ, Արիթ կլինի խոսել թե չէ, Նախիջևանի հանդիպան մասին, Էրդողանն ու Ալիևը այի որ իրանք ընդ է քննարկում են, այդ կոնստրուկտիվ է,
մենք միշտ սպասում ենք, որ հաջող բան խաղացան է դա կողնի։ Այսինքն իրենք արդեն չեն էլ ցակցնում, իրենք ասում են, այն որ Էրդողանն ու Ալիևը հիմա քննարկում են Նախիջևանում, այ դա պետք է հետևեր, այդի կարևորը։ Այո, մենք այդպեսի կարծիք ունենք։ Այո, այո, սա կոնստրուկտիվ է, սա տարածաշրջանի խաղացան համար է, այ որ է տարևմուտքը խառնվում, այ դա վատ է, հա, այսինքն իրենք մեզ ուղիղ կոչ են անում ենթարկվել Էրդողանին եւ Ալիևին։ Իրենց էլ որպես իրենց էլ ասում են, դե հիմա եթե դուք չեք ուզում, ասենք ենթադրենք ձեր համար վատ լինի, ուրեմն ենթարկվեք Էրդողանին ու Ալիևին։ Որովհետև իրենց էլ չէ, իրենք արդեն ոչ մեկ են տարածաշրջանում, դուք տեսաք, այդ ապի կարությունը, որ այսօր հարց են տալի, ասում են, իսկ դուք մնալու եք, ձեր խաղապահները, բա ինչ եղան, ինչ որ մենք այսքան ժամանակ խոսում են, իրենց ուղղակի, այսպես ասում է, փայտով լարելու են ընդդեղից ադրբեջանցիները, որտեղ իրենք այսօր արդեն ռուսները խոստովանում են, որ իրենք գտնվում են ադրբեջանի տարածքում եւ չգիտենք այդ հարցի պատասխանը։ Հիմա ըստ որոշ աղբյուրների, այս լավ ծառայության դիմաց Ալիևը կարող ասում է շամփայքից այդ խոզերի դեմը կամ խոզ պայքացի այդ խոզերի դեմը ու ինչ որ մի որոշ ժամանակ ինչ որ երկարացնի իրենց մնալ դեպրականաբար իրենց պահմաններ, բայց ինչպես գիտես իրենք ընդհանրապես դիտորդ են, իրենք խաղապահ չեն, հա, իրենք դիտորդի ու խաղապահի տարբերությունը խառնել են եւ այլն։ Հետևաբար ես առումով տեսնում եք, որ սա անօգնական է, բայց ես մի բան ասեմ, որ իրենք չեն արձագանքել, ահա, նախագահի վարչապետի ուղերձ անկախության օրը հետ կապված սեպտեմբերի 21-ին էր։ Սա այն արտահերտ ելույթը, որ մտավ 24-ին։ Այո, 24-ին ելույթը արտահերտ ելույթներ ուղերձ մտավ, իրենք դրան են արձագանքել։ Մի բարբերություն եմ ուզում կարդալ նույն արտգործ նախարարության Ռուսաստանի ուղերձից, համոզված ենք, որ Երևանի ղեկավարությունը մեծ սխալ է թույլ տալիս, գիտակցաբար փորձելով փլուզել Ռուսաստանի հետ Հայաստանի բազմակողմ ու բազմադարյա կապերը եւ երկիրը դարձնել արևմուտքի աշխարհակաղակական խաղերի պատանդ։ Համոզված ենք, որ դա հասկանում է նաեւ Հայաստանի բնակչության չնշող մեծամասնությունը։ Ասել կոչ են անում արդեն բնակչության։ Գիտեք, եկեք մի օրինակ վերեմ, ձեր հարցի պատասխանը լավ կլինի։ Դե շատ է խոսվել, հա։ Մենք մինչև այս պաշտոնյաները, որ հիմա արդեն ճարահաճալ ոգևորվել են եւ սկսել են այդ հիմնավորումները բերել, որ 22 թվականի սեպտեմբերին, երբ որ Ադրբեջանը հարցակվեր Փարու, Խծաբերդ, Սյունիք, որ մտան, Ջերմուկ, որ մտան, հա, այդ վաղ ոչ Պրահա կար, ոչ փորձեր կար, մենք այստեղից ինչքան ենք մեղադրել Հայաստանի իշխանություններին, որ բացարձակ ոչ մի բան չեն արում։ Ինչքան ենք մեղադրում, որ Ամուրսարը փակ են պահում, միտումնա որ ամերիկացիների պահանջը ուղակի մերժելով։ Ինչքան մեղադրեցինք Սիրիա զորք ուղարկելով։ Այստեղ մենք քանի տարի է ուղակի մեղադրում ենք Փաշինյանին, որ ինքը բացարձակ որևէ քայլ դեպի արևմուտք չի անում, ճիշտ է։ Հիմա ինչու՞ն են իրենք մեղադրում։ Փաշինյանը հլու, հնազանդ, մինչև 22 թվականի սեպտեմբերը, երբ որ արդեն դանակը հասավ Ոսկորին, երբ որ հիմա ստիպված դիմեց եւ այլն։ Արևմուտքն էլ բացատրեց, տղեր, եթե ուզում եք, որ մենք հասկանանք, որտեղ ենք ձեզ պաշտպանելու, ուրեմն եթե որպեսզի մենք Ադրբեջանի դեմ կարմիր գծեր դնենք, ուրեմն բարի եղեք, ասեք, որնա ձեր սահմանը, որ մենք հասկանանք, որտեղ ենք Ադրբեջանի դեմը դրում։ Դրա համար գնացին վերահաստատեցին Պրահայի համաձայնագիրը, բայց դատարից հետո մի հատ լավ օրինակ եմ ուզում բերեմ։ Պրահայի հետ կապված։ Այո, ընդհանրապես այս իրավիճակի հետ կապված։ Լավ։ Հիմա մեզ մոտ գովաստ, վերադառնանք ու կշարունակենք զրույցը, պարոն Չիվոչյանին։ Մեծ մենահամերգ, Մավր Մկրտչյան, Սիրված երգիչ, ժողովրդական երգերի անզուգական կատարող Մավր Մկրտչյանի երկար սպասված մենահամերգը Լոս Անջելեսում, հոկտեմբերի 12-ին Ալեքս թատրոնում, հին ու նոր երգեր, Հայաստանի ժամանած բարձրակարգ նվագախումբ Խաչիկ Սահակյանի գլխավորությամբ, հանդիսատեսին սպասվում է մեծ անակնկալ, տոմսերը վաճառվում են ARTN հեռուստաընկերության տոմսարկղում, հեռախոս 81-8 55. Լեգենդար երաժիշտ Հարութ Փամբուկյանի մեծ մենահամերգը հոկտեմբերի 1-ին Լոս Անջելեսի ամենամեծ նախկին Microsoft այժմ Peacock համերգասրահում։ 50 տարուց ավելի աշխարհի մեծ բեմերում ներկայացնելով Հայաստանն ու հայերին, լեգենդին նոր մենահամերգը կրկին Լոս Անջելեսում է հոկտեմբերի 1-ին, երեկոյան ժամը 7-ին։ Բացառիկ համերգ, հին ու նոր երգեր, անակնկալներ, մեծ նվագախումբ, լավագույն երաժիշտներ, տոմսերը վաճառվում են ARTN հեռուստաընկերության տոմսարկղում, հեռախոս 81-484-5555, հեռախոս 81-484-5555, շտապեք լեգենդար երգչի մեծ մենահամերգին, տոմսերն ինչպես միշտ սպառվում են րոպե առ րոպե, Հարութ Փամբուկյան։ Գլխավոր հովանավոր լեգենդար Արարատ Կոնյակ, հովանավորներ
Gariki Mod, Vacation Rentals, Brilliant Tax and Accounting Services, Varos եւ Ալեն Բաբախանյաններ, Adventist Health Glendale Հիվանդանոց, Պաստաբան Փայամ Շայանի, Accident Attorney, Ատամնաբույժ Վարդան Տեր-Պողոսյան, Delfina Skin, The V Company, Incredible Veins, Dr. Sam Ebrahimi, Carpros Kia Glendale, Royal Pharmacy, Progress Law Firm, Pastaban Violet Tersahakian, One Stop DMV Registration Services, La Papion Bainas. Շարունակում ենք հաղորդումը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբուխյանի հետ։ Արմեն խոստացել է իր օրինակ վերել։ Այո, տեսեք, ես հա, որպեսզի մեր բոլորի համար այսպես շատ դասական լավ օրինակ լինի, պատկերացրեք, օրինակ Բաքում դու ունես ընկեր եւ թշնամի։ Մոտիկ ընկեր, ասենք մեծ եղբայր եւ թշնամի։ Ուրեմն, երբ որ այսպես ասած մեծ եղբայրն ու թշնամին սկսում են քեզ ծեծել, ուղղակի միասին ծեծում, արուն լվիկ են անում, որոշ դեպքերում ասենք մեր մեծ եղբայրը կողքից ես մեջքից դանակով, հետո կանգնում նայում են, որ արուն լվիկ ես, արդեն հեսա մահանալու վրա ես, էլի, էլի ձեն չես անում, ծեծում են էլի, եւ այն որ արդեն ճարահացյալ պահին որ ուզում ես հեսա կմահանաս, կողքից տեստում ես, կան մարդիկ ուժեղ տղեր, որ պատրաստ են քեզ պաշտպանել, այդ պահին ճարահացյալ օգնություն ես կանչում, այ հիմա այդ օգնություն կանչելու համար որ դու մեծեց ենք ուտում։ Այո, չէ, նրանք ասում են, այ դու ես մեղավոր, որ մեր հարաբերությունները, այ պետք է թողեիր, մենք սպանենք քեզ, դու քիչ ես թողե մենք քեզ սպանենք։ Ինչի՞ ես օգնություն կանչում։ Ամոթ չի, մենք քեզ լավ հավեսով հարմար բարեկամաբար սատկացնում ենք։ Ինչի՞ ես դու օգնություն կանչում։ Հասկանու՞մ ես։ Այ մոտավորապես այս պատմությունն է, որ ուղղակի այս քո լավ ընկեր մեծ եղբայրս նայում ամոթ ենք քեզ սատկացնում։ Ինքը նայ գիտես ո՞նց է նայում, ասենք որ մենք Միացյալ Նահանգների հետ բան ենք անում, զորավարժություն ենք անում, ո՞նց որ ասենք Քյավառը Միացյալ Նահանգներին հրավիրի զորավարժություն անի Հայաստանի կառավարությունը ո՞նց կզարմանա։ Միանշանակ։ Լրի տարածքն դուք եկել ես իմ տարածքում ամերիկացի ես վերում, այդ իրանք կուտալ չեն կարող։ Այո, թունավորում են։ Լավ, մի ուրիշ վեկտոր էլ ունենք այսօր Միացյալ Նահանգների նախագահ պարոն Բայդենի նամակը, անձնական նամակը, վարչապետ Փաշինյանի շնորհավորական նամակը։ Իհարկե տարբեր մեկնաբանություններ ստացավ այդ նամակը։ Ես կարծում եմ, որ այդ մասին արդեն մենք տեղեկացինք մեր ռուսադիտողներին, կարծում եմ շատ բարի դրացիական եւ մարդասիրական նամակեր առանց շատ կոնկրետ ինչ որ բաների, բայց այնտեղ ասվեց պաշտպանության մասին, այնտեղ ասեց տարածքային ամբողջ, այսինքն փափուկ կերպով, բայց նշվեցին այդ էական որ ԱՄՆ-ն Հայաստանի կողքին է։ Տեսեք, ուրեմն հիմա շատ են մեկնաբանությունները, թե ինչի է նամակը, այդտեղ այդքան շնորհավորական նամակ չէր, հիմա ես բացատրեմ այդ նամակը, դա շնորհավորական նամակ չէ, բայց սկսում էր այդպես, շնորհավորում ենք ձեր եւ այլն, դե ինչ որ արիթ էր պետք, հիմա տեսեք Samantha Power-ի եւ Kim-ի այցը Հայաստան, որը բարձրաստիճան պաշտոնյաների, ամերիկյան high level-ի պաշտոնյաների, ընդ որում ինքը ասում է Samantha Power-ը իմ կառավարության ամենակարևոր նամակում էլ նշված է։ Այո, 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 այսինքն տեսեք, հիմա բանա, ինչ մեկնաբանություն ասես արվում է, հա, կա կարծիք, որ Ամերիկա հայ համայնքի համար է անում, կա կարծիք, որ այսպես չգիտեմ ինչ, ինչ որ միավորներ, որ եւ այլն։ Հիմա եկեք հիշենք ընդամենը 2 օր առաջ ինչ էր ասում վարչապետ Փաշինյանը իր ուղերձում։ Այսինքն հրատապ կազմակերպած այց էր սա, եւ ինչ ասեց Փաշինյանը, էականը լինելով հրատապը էստեղ, այսինքն հասկանալով սիտուացիայի կարեւորությունը։ Իսկ ինչ ասեց Փաշինյանը, այ չի մշում, նախորդ դրան նախորդ ուղերձում էր ասել, ուրեմն ասեց միջազգային գործընկերներից ուզում ենք հավաստիացում, մարդը խնդրեց, չէ՞, ասեց ուզում ենք հավաստիացում Հայաստանի տարածքային եւ օժանդակություն Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության հարցում, հիշում եք։ Երկու կարեւորագույն հարցերը։ Այս է պատասխանը, ինչի ուղարկեց նամակը, այսինքն հրատապ արձագանք եղավ, ընդ որում բարձ է, չէ՞, որ այդ անպայման չէր վարչապետը դա հայտարարության մեջ ասել, վարչապետը օրը մեջ Բլինքենի հետ է խոսում եւ սպահանջը ձևակերպվել է Բլինքենին, որ մեզ պետքա ձեր աջակցությունը եւ սա բարձրաձայնվեց նաեւ, այսինքն այն ինչ որ բարձրաձայնվել է ու հետո եկավ պատասխանը, սա ակնհայտ էր, այսինքն Հայաստանը խնդրեց արևմուտքին, ասես տեսեք, մենք գնում ենք Ռուսաստանի հետ հակամարտության հիմա եւ իրենք ուզում են մեզանից այդ իրադարձությունները ներկայացնել, հիմա մեզ պետքա որպեսի դուք ձեր անսասան դեպս խիստ դիրքորոշումը ցույց տակ Հայաստանի տարածքը,
Ինչ եղավ, հետևից Մակրոնը գնաց, հետևից գնաց Բայդենի նամակը եւ այլն։ Ընդամենը։ Եվ եկեք մի բան էլ հասկանանք։ Ուրեմն, այս որ մեկնաբանվում է եւ այլն, որ Կալիֆոռնիան դեմոկրատական շտատ է, հայերը 30 միլիոնից Կալիֆոռնիայի մեջ ընդամենը 2 միլիոն են մաքսիմում, ընդ որում այդ 2 միլիոնից հլա հարցնա ինչքան է իրան հայը զգում եւ ընդամենը հետաքրքրում, որտեվ այս բազմաթիվ հայեր ճանաչում, որ հարապես իրենք ամերիկացի են համարում ու չեն հետաքրքրում ինչ Այո, ճնշումներ ունեն անում։ Այո, այո, այո։ Են նախագահական, կարող է քաղաքապետին ընտրեն։ Հիմա ես վստահեցում եմ, այդ 2 միլիոն հայերից, որ այսպես ուշացված էլ չգիտեմ ինչքան է իրականում, կարող ավելի շատ էլի, բայց մեծ մասը թուղթ չունի, ընտրելու իրավունք չունի մեծ մասը եւ այլ։ Հիմա եկեք մի բարձման հասկանանք, ընտրության կարող է գնել մի քանի 100,000 մարդ, մաքսիմում 200-300,000 մարդ։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ 360 միլիոնանոց Ամերիկայում Բայդենը ընկել է նամակ ուղարկում, որ 200,000 ձայն ստանա, ինքը միևնույնն է հաղթելու է Կալիֆոռնիա, որտեվ Կալիֆոռնիան միշտ եղել, այո, կապույտ նահանգ է։ Եվ ըստ այդ հաղթանակի էլ ինքը վերցնելու է Կալիֆոռնիայի ընտրիչների քանակով իր ձայները։ Վերջացավ, այստեղ բայց ես մի բան ասեմ։ Մի բան, Արմեն, կներես, պիտի ընդհատեմ, քանի առիթ եկել ասենք, որտեվ հաճախ լսած կլներ, ասում են swinging states։ Այդ այն նահանգներն են, որ մեկ դեմոկրատ են ընտրում, մեկ ընտրում են բան։ Բայց նահանգներ կան, որ տրադիցիոն, ինչպես օրինակ, ամենալավ օրինակը կլինի Կալիֆոռնիան, որ տրադիցիոն դեմոկրատ ընտրու բանա հաղթում են այստեղ, այդ մասին չեն էլ արդեն մտահոգվում շատ։ Իհարկե։ Եվ ավելին ասեմ ձեզ, տեսեք, այստեղ շատ մի հետարքիր բան, բայց այ դու ամենայնիվ, տեսեք, ինձ ես էլ ասեմ ավարտենք, մի տեղեկություն է հասել, որ այստեղի դաշնակցական որոշ անդամները, ես չգիտեմ բոլորի մասին ախոսքը թե չէ, ինձ ուղակի 1-2 օկու մասին ասեցին, սկսել են ակտիվ քարոզել Թրամփին։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Այո, որ գնա Ուկրաինա, հասնի ու հասնի Հայաստան փոչը։ Այո, չէ, այնտեղ հարցերն է, իրանք գիտեն, որ Թրամփը Ռուսաստանի հետ պայմանավորվել է, Հայաստանը դառնա գուբերնիա, եւ իրանք միտումնավոր են դա անում, ես էլ եմ ասում, տեսեք, չեմ ուզում դաշնակցության վրա ավելորդ շարանելու կարիք չկա, որովհետեւ այն ինչ այն բերրեն ուսերին այն ասենք դոսիեները, ասենք որ կա, ասենք երիկա, դրա համար ես չեմ ուզում ավելացնեմ։ Գիտեմ, որ մի քանի օկու մասին է խոսքը, բայց սա տենդենս կարող է դառնա։ Ես ուղղակի ընդհանրապես ասում եմ, այո, մենք այդ հաղթանակի մեջ բացարձակ վճռական դեր չունենք Բայդենի, բայց ցանկացած հայ, ովքեր որ գնում են քվեարկության, ավելին ես կոչ կանամ ես անգամ ավելի ակտիվ քվեարկել հաշվի առնելով վտանգները, որ նահանգում էր, որ լինեք, եւ անպայման ընտրել Բայդենին, որտեղ Թրամփի գալը կարող է կործանարար լինել Հայաստանի համար։ Ել չեմ ասում ձեր social security-ի եւ մնացած ամեն տեսակ օգնության պետական, որ առաջին հերթին կկտրվի, ես ձեզ դա շատ լուրջ եմ ասում։ Ինչև է, շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը սիրելիներ, այսօրվա համար կհանդիպենք վաղը, մինչ տեսություն։ Հաջողություն։